Պատմականակնար Խարաքիլիսայի ճակատամարտի մասին, քաղաքապետարանի բաժինների կատարած աշխատանքների մասին հաշվետվություն, մարզական միջոցառումներ, շնորհավորական ուղերձներ եւ ոչ միայն, ահա այն թեմաները, որոնք ընդգրկվել են Վանաձորյան օրերի այս թողարկման մեջ։ Բարև ձեզ։ Եվ այսպես շաբաթվա վերջին նշում ենք Խարաքիլիսայի ճակատամարտի 98-րդ տարելիցը։ Ինչով այս ճակատամարտը նշանավորվեց մեզ համար եւ ինչպես է այն նշվում մեզանում, թողարկման առաջին տեսանյութն է պատմում։ Մայիսյան հերոսամարտերից ամենանշանակալիցը Խարաքիլիսայի ճակատամարտը տեղի է ունեցել 1918 թվականի մայիսի 24-ից 28-ը։ Ամեն ինչ սկսվեց, երբ թուրքերը խախտեցին Անդրկովկասյան կոմիսարիատի հետ երզնկայում կնքած 1917 թվականի դեկտեմբերի 5-ի զինադադարը եւ 1918 թվականի սկզբին ներխուժեցին Արևմտյան Հայաստան, վերանվաճեցին Երզնկան, Կարինը, Սարիղամիշը, Կարսը, մայիսի 15-ին գրավեցին Ալեքսանդրապոլը։ Ալեքսանդրապոլից թուրքական զորքերի մի մասը շարժվեց Երևանի, մյուս մասը Խարաքիլիսայի ուղությամբ։ Խարաքիլիսայի մոտ կենտրոնացած հայկական զորքը ուներ 6000 զինվոր, 70 հրանոթ եւ մոտ 20 գնդացիր։ Թուրքական զորքը 10000 ասկյար, 70 հրանոթ եւ 40 գնդացիր։ Մարտերին մասնակցել են Խարաքիլիսայի շրջակա գյուղերի բնակիչները։ Մարտերի ընթացքում հայերը տվեցին մեծ կորուստներ, շուրջ 2500 մարդ սպանված, վիրավոր եւ գերի։ Մեծ կորուստներ տվեցին նաև թուրքերը, սակայն համալրում ստանալով նրանք անցան հակահարձակման եւ հայկական ուժերը հարկադրված նահանջեցին Դիլիջան։ Խարաքիլիսայում եւ շրջակա գյուղերում թուրք ջարդարարները կոտրորեցին հայ բնակչությանը, ավերեցին գյուղերը։ Կովկասում թուրքական զորքերի հրամանատար Վեհիբ Փաշան հետագայում Բաթումի բանակցությունների ժամանակ խոստովանեց, որ Խարաքիլիսայի ճակատամարտը բացառիկ ճակատամարտ էր այս պատերազմի պատմության մեջ։ Խարաքիլիսայի մոտ հայերը ցույց տվեցին, որ նրանք կարող են աշխարհի լավագույն զինվորները լինել։ Ավետի Սահարոնյանի կողմից 20-րդ դարի ավարայր բնորոշումը ստացած այս պատմական իրադարձությունը 1918-ի մայիսին Արևելյան Հայաստանի տարածքում տեղի ունեցած 3 հիմնական ռազմաբախումներից անկասկած ամենախոշորն էր, որի արդյունքում թուրքական բանակն ունեցավ մեծ կորուստներ։ Եթե Սարդարապատում ձեռք բերված եւ Բաշա-Պարանում ամրապնդված առաջին հաղթանակներից հետո հայկական կորպուսի հիմնական ուժերը Խարաքիլիսայի մատույցներում ուժասպառության եզրին չհասցնեին հակառակորդի խոշորագույն խմբավորմանը, ապա թերևս անհնարին կլիներ խափանել Թիֆլիսը գրավելու թուրքական հրամանատարության նախնական մտահղացումը։ Մայիսյան հերոսամարտերի պատմության մեջ առանձնահատուկ տեղ է գրավում Խարաքիլիսայի մատույցներում հայկական կորպուսի եւ աշխարհազորայինների մղած 4-օրյան հավասար եւ ի վերջո ողբերգական ավարտ ունեցած ճակատամարտը։ Այս մասին հավաստի տվյալներ մեզ գրեթե չեն հասել։ Պատմությանը հայտնի բոլոր տվյալները հականատեսների ու ճակատամարտի մասնակիցների վկայություններն են։ Խարաքիլիսայի ճակատամարտին նվիրված հուշակոթողի կոտրած եկեղեցու մոտ ամեն տարի Հանրապետության հռչակման օրը մայիսի 28-ին կազմակերպվում եւ իրականացվում են մի շարք միջոցառումներ ու հիշատակի արարողություններ, այդ թվում զինվորական շքերթ, հանդիսավոր մաս, լրության րոպե, հոգեհանգստի արարողություն։ Միջոցառման ամբողջ ընթացքն էլ ուղեկցվում է ռազմական տեխնիկայի ցուցադրությամբ եւ ցուցադրական ելույթներով։ Կիմպրոմի աշխատագիցներն այս շաբաթ կրկին ցույցի էին դուրս եկել, այս անգամ պահանջում էին վերջին 4 ամսվա աշխատավարձերը, մոտ 100 աշխատող եւ 60 միլիոն դրամ աշխատավարձի պարտք։ Կիմպրոմցիները կրկին ցույցի էին Կիմգործարանի 100 աշխատակիցները, Մարսպետարանի բակ էին եկել միջնորդության ակնկալիքով, Մարսպետար Թյուրն Ալբանդյանից խնդրում էին իրենց չվճարված աշխատավարձերի համար, որը կազմում է մոտ 60 միլիոն դրամ։ 4 ամսվա աշխատարացուն ենք ստանալու, միջև մի անորոշ է, երբ տեն տալ, երբ չտեն տալ, հավաքվել ենք իմանանք պարոն Մարսպետից, երբ է լինելու այդ աշխատավարձը։ Այս գոնե այս վերջի 3 ամիսը լրացել է, այս 3 ամսվա աշխատավարձը տան, գոնե ամսի ամիս տան, որ մենք էլ մարդ ենք կարենանք գնանք, մեր օրվա յոլա գնալիքը լուծենք մեր հարցերը։ Աշխատավարձի պարտքը կուտակվել է 2011 թվականից, երբ Bridgen Energy ընկերության կողմից գործարանը շահագործվում էր։ ՋԵԿ-ի աշխատակիցներն իրենց աշխատավարձը ստանալու համար դիմել են դատարան, դատը շահել են, բայց մինչ օրս ոչ մի փոփոխություն, անգամ դիմել են արդարադատության նախարարություն։ Բայց մերը հին փողերն է, դա դատի տված փողերա մերը։ 3 տարի արդեն դատարանը մա։ Ոչ դատարանը,
Եսա 4 տարի համարյա, ոչ դատարանն առաջ մնա, ոչ էլ չեք իմանա դատարանն ինչ անեմ, եթե դատի տված դատը շահել ենք, բայց ոչ մի օգուտ չունենք։ Հանդիպելով մարզպետին, քիմբրոմցիները եւս մեկ անգամ բարձրացրին իրենց խնդիրը։ Մարզպետ Արթուր Ալբանդյանը ավելի հստակ տեղեկություններ իմանալու եւ առաջացած խնդիրների վերաբերյալ նախարարի հետ զրուցելու ցանկություն հայտնեց։ Ձեր վերջի հույսը դուք եք գենաբար։ Հիմա ինչքան աշխատող որ։ Ցուցարարներին հետաքրքրում էր նաև իրենց ապագայում աշխատանք ունենալ չունենալու հարցը։ ՋԵԿ-ի աշխատակիցները նշում էին, որ մի քանի ամիս առաջ գործարանում ապամոնտաժման աշխատանքներ էին իրականացվում, վաճառվում էին խողովակաշարեր, գեներատորներ, սրքավորումներ եւ գոյացած գումարով վճարվում էին պարտքերը, բայց ոչ աշխատավարձի։ Ներկայումս ապամոնտաժման աշխատանքներ չեն իրականացվում, սակայն խոսակցություններ կան, որ գործարանը ենթակա է կազմալուծման։ Ապամոնտաժման նշանակում էին, բայց հիմա այդ որ լուծարման այդ մոմենտն եկել արդեն լուծարման այդ օրից հետո արդեն հլավ ոնց որ դատարա տված էլի խառը հաշիվները ինչ որ լուծարված մոմենտներ կա հետո ասեցին մի ամս բանը երկու ամս բանը կտանք հետո մյուս չգիտեմ համիկվա տերը ով է այն երկու ամս բանն էլ հետո կտան այսօրվա մեր բուն նպատակը նորից կապված աշխատավարձների հետ մարսվետը խոստացավ որ ինքը ճշտի տվյալները վաղը չէ մյուս օրը մեզ տեղեկացնի, ասես վաղը չէ մյուս օրը կգա, ես ինֆորմացիա կտամ։ Արթուր Ալբանդյանը ցուցարարների հետ կհանդիպի մի քանի օրից եւ վերջիններից հետ կփորձի գտնել խնդրի լուծման հնարավոր ճանապարհներ։ Վանաձորի քաղաքապետարանի ծրագրերի եւ արտաքին հարաբերությունների բաժինն ամփոփել է անցած տարին ու այս տարվա առաջին երամսյակի կատարած աշխատանքները։ Առաջարկվող տեսանյութը նաեւ բաժնի գործառույթների ու ընթացիկ ծրագրերի մասին է։ Վանաձորի քաղաքապետարանի ծրագրերի եւ արտաքին հարաբերությունների բաժինը բաղկացած է 6 աշխատակցից։ Բաժինը ղեկավարում է Լիլիա Դավթյանը։ Բաժինն իրականացնում է մի շարք գործառույթներ, որոնցից առաջին եւ գլխավորը համայնքի քարամյա զարգացման ծրագրի կազմումն ու դրա հետագա հսկողության իրականացումն է։ Դիմի մասին օրենքում փոփոխություններից ի վեր պարտադիր կերպով ամեն տարի բաժինը հաշվետվություն է ներկայացնում ավականոն քարամյա ծրագրում նախատեսված եւ իրականացված ծրագրերի վերաբերյալ։ Այս տարի ավականյու նիստին եղավ առաջին անգամ եղավ քարամյա ծրագրի հաշվետվությունը, որտեղ ներկայացվեց այն ծրագրերը, որոնք նախատեսվել եւ կատարվել են, եւ այն ծրագրերը, որոնք նախատեսվել եւ չէին կատարվել, հիմնականում ինչի պատճառով չէին կատարվել։ Ծրագրերի բաժնի երկրորդ հիմնական գործառույթը միջազգային կազմակերպությունների քույր քաղաքների հետ համագործակցությունն է, ինչպես նաև դիվանագիտական հարաբերությունների ձևավորումը այլ քաղաքների հետ։ Լավագույն գործընկերային հարաբերությունների օրինակ է Աջարիայի Բաթումի և Վանաձոր քաղաքների միջև ձևավորված կապը։ Համագործակցությունը կայանում է ոչ միայն պաշտոնական այցերով, այլ նաև մշակութային ու սպորտային նախաձեռնությունների միջոցով։ Ինչպես գիտեք, Աջարիայի Բաթումում, Բաթում քաղաքում տեղի ունեցավ հորովել ամռանը, տեղի ունեցավ հորովել համույթի համերգը, Աջարիայի մինի ֆուտբոլի թիմը 15 թվականին եկավ Վանաձոր եւ կազմակերպվեց մրցույթ, իհարկե ընկերական մրցույթ մեր Վանաձորի մինի ֆուտբոլի թիմի հետ 2015 թվականին կաղ ված Եղեռնի հարյուրամյակի միջոցառումների հետ Վանաձորի քաղաքապետը իր նախաձեռնությամբ Աջարիայի Բաթում քաղաքում տեղադրեց երկու խաչքար նվիրված հայ-վրացական հայ-աջարական բարեկամության եւ Եղեռնի միջոցառումների հարյուրամյակի նվիրված խաչքար տեղադրեց Վանաձորի քույր քաղաքների շրջանակն ընդգրկում է Ֆրանսիայի Բանյո, ԱՄՆ-ի Փասադենա, Ռուսաստանի Դաշնության Կիսլավոցկ, Պալտոլսկ, Չինաստանի Ցյուչժոու և Բելարուսի Վիտեբսկ քաղաքները։ 2016-ի համագործակցության հեռանկարները կրկին տանում են դեպի Ռուսաստանի Դաշնություն։ Արդեն պատրաստվում ենք սկզնական տարբերակով համագործակցության նախնական ուղիները մշակված է, սակայն համագործակցությունը հուսով ենք, որ կսկսվի 16 թվականի հուլիս ամսից։ Նախաձեռնությունը եղել է Լիպեցկ քաղաքի կողմից եւ Ռուսաստան Հայաստանի դեսպանության կողմից։ Մարզպետանը, Լոռու մարզպետանը առաջարկել է Վանաձոր քաղաքը։ Մենք մեծ հաջիքով համաձայնվել ենք, որովհետեւ Լիպեցկը ինչ որ տեղ նման է նաեւ իր արդյունքը հնաբերությունով քաղաքով նման է Վանաձոր քաղաքին եւ հուսով ենք որ կլինի ակտիվ համագործակցություն հուլիս ամսին նախատեսվում է այց Լիպեցկ քաղաք որտեղ եւ այդ մանրամասը այդ հարցերը կքննարկվեն
2015 թվականին բաժնի կողմից իրականացվել են Վանաձորի քաղաքապետարանի տիմին վերապահված լիազորությունների շրջանակներում հանրաքվեի կազմակերպման ընտրական տեղամասերի կենտրոնների ձևավորման դրանց գույքով ապահովելու աշխատանքները։ Ծրագրերի և արտաքին հարաբերությունների բաժնի կողմից է իրականացվում նաև քաղաքապետարանի պաշտոնական կայքեջի Վանաձոր AM կայքի վերագործարկումն ու սպասարկումը։ 2007 թվականից ունեցել ենք Վանաձոր AM կայքեջ, սակայն 2014 թվականի կառավարության որոշումից հետո, երբ եղավ ստանդարտացումներ, ինչ պետք է նախատեսվի կայքեջերում, համայնքապետարանների կայքեջերում, ամբողջովին վերափոխվեց կայքեջը և բավականին ժամանակակից և հագեցած ունենք կայքեջ։ Կայքեջի սպասարկումը կատարվում է մեր կողմից, նյութերի տեղադրումը կատարվում է մեր բաժնի կողմից։ Խոսելով բաժնի կողմից իրականացված ծավալուն ծրագրերի մասին, Վանաձորի քաղաքապետարանի ծրագրերի և արտաքին հարաբերությունների բաժնի ղեկավար Լիլիա Դավթյանը նշեց դրանցից մի քանիսը, այդ թվում Counterpart International կազմակերպության հետ համատեղ Վանաձորի 5-րդ նուհի կարողությունների զարգացում, շուրջ 60 նստարանների տեղադրում և ավականունիստերի դահլիճի վերանորոգում։ Երակողմ ծրագրի շրջանակներում էլ քաղաքապետարանի, Save the Children-ի և զբաղվածության կենտրոնի համատեղ ջանքերով ստեղծվել ու մինչերս գործում է Նեցուկ համայնքային ոչառասպարային կազմակերպությունը։ Ի դեպ, այն նաև մասնակցում է Մագիր ավագույն գործելակերպի ծրագրերի մրցույթին և անցել է երկրորդ փուլ։ Հաջորդ ծրագիրը, որ ուզում եմ ներկայացնել, դա Գերմանիայի Լյուդվիգսհաֆեն քաղաք այցի հետագա ընթացքում ՋԱԶԵՏ կազմակերպության կողմից մշակված ծրագիրն է, աղտոտված տարածքների կադաստր, որը շարունակվում է ծրագիրը։ Տարածքային կառավարման նախարարի և փոխվարչապետի որոշմամբ 2013 թվականից ի վեր համայնքներում ծրագրերի և արտաքին հարաբերությունների բաժնի կողմից կազմվում և վարվում են համայնքային բազաները։ Դրանք ներառում են բնակչության կազմը, գործազրկության մակարդակը, կոմունալ ունեցվածքը, իրագործված ծրագրերն ու կատարված աշխատանքները և ամեն տարի ներկայացվում են մարզպետարաններ։ Բազաները իրանք իրանցից բավականին խորը ինֆորմացիա է ներկայացնում, որը հետագայում նաև օգտագործվում է համայնքի հաշվետվությունների մեջ, այսինքն անգամ նշվում է ինչքան գույքահարկ, բյուջեներ, քառամյա ծրագրի հաշվետվություններ, ինչքան բուհերում ուսանողներ ունենք, դպրոցներում, մանկապարտեզներում, հաշվետվություն ամբողջ համայնքի մակարդակով, ինչքան գազաֆիկացված տարածքներ ունենք, ջրամատակարարման, էլեկտրաէներգիայի ոլորտում աշխատողներ։ Բացի նշվածը, բաժինն ամեն տարի ներկայացնում է պետական բյուջեից նպատակային հատկացումների ծրագրեր, որոնք տրվում են ավականու քննարկմանը սուբվենցիաների ստացման համար։ Այս տարի ներկայացրել ենք Հալաբյան և գործարանային կամուշների վերանորոգման ծրագրերը և ծանրամարտի դպրոցի վերանորոգման ծրագրերը։ Ծրագրերի առումով ասեմ, որ ունենք բավականին գրված, պատրաստ ծրագրեր, հաշվարկված ծրագրեր, սակայն չունենք ներդրողներ։ Ծրագրեր ունենք, որոնք արդեն ներկայացած են բավականին կազմակերպությունների, սակայն արդյունքները դեռ պարզ չեն։ Լիլիա Դավթյանը հավելեց նաև, որ վեր են հանվել համայնքային խնդիրները, գերակայողություններով կազմվել են ծրագրեր, ֆինանսավորման համար ներկայացվել Օրու մարզպետարան, միջազգային կազմակերպություններ և այլն։ Քաղաքապետան, Լորու մարզպետարանը, CICP-ն և ՀԵԿ-ան հանդիսանում են համագործակցող կողմեր, ՀԵԿ-ի գործունեության արդյունքները բավականին տեսանելի եղավ, որովհետև նրանք աշխատանքի տոնավաճառը, որ կազմակերպել էին հրապարակում, դա նույն քաղաքապետանի գործունեության արդյունքներ էր, մասնակցել ենք և նրանց գնահատման, ծրագրերի գնահատմանը և վերլուծություններին, ծրագրերի վերլուծություններին, օրինակ CISP-ի հետ մենք ունենք մշակած և ներկայացած ծրագիր, որը էլի սպասում ենք արդյունքներին, պատասխաններին։ Քանի որ տարի նոր է սկսվել, մենք այս տարի ենք այդ բոլոր ծրագրերը ներկայացրել, ունենք նաև Գերմանիայի դեսպանատուն ներկայացած երկու ծրագիր, որի արդյունքներին էլի սպասում ենք, հույս ունենք, որ դրական կնի, որովհետև շատ լավ և համայնքի համար դրական արդյունքներով ծրագիր կլինի։ Բաժնի կողմից կառավարվում են բնակչության ռեգիստրը, քաղաքապետերի համաձայնագրին վերաբերող գործընթացները, ներդրված և մշակման փուլում գտնվող առցանց ծրագիրը, որը կոչված է արդիականացնելու էլեկտրոնային փաստաթղթաշրջանառությունը։ Շուտով այդ ծրագրի միջոցով մեր համակարգախոսիներն անգամ արտերկրից հնարավորություն կունենան տեղեկանալ գույքահարկի ու հողի հարկի մասին, ինչպես նաև կկարողանան առցանց վճարումներ կատարել։ Քաղաքացիներին օգնելու հարցով դիմումները ավելի արագ և ակտուալ են հասնում հասցեատերին և հակառակը, ինչպես նաև
նաև այս ամենը էլեկտրոնային տարբերակով գրություններ եւ հասնում է եւ նախարարություններ եւ մարզպետաններ եւ այլ համայնքներ։ Այդ ամենը երբ տևում էր առաջ թղթային տարբերակով, պատկերացնեք, մուտք լինելուց հետո կարող էր մի քանի օր տևեր, մինչեւ դիմումը պատասխանվեր, ճիշտ է օրենքով սահմանված ժամկետներից ոչ մի անգամ դուրս չէին գալիս, բայց դիմումը պատասխանվեր եւ հետ հասներ քաղաքացուն կամ կազմակերպությանը կամ նախարարություններին, այս ամենը հիմա կատարվում է ընդամենը մի քանի կոճակի սեղման արդյունքում, որը շատ-շատ էֆեկտիվացրել է եւ քաղաքապետարանի աշխատանքները եւ կարելի ասել խնայողությունները, թղթի խնայողության, աշխատանքի խնայողության եւ ամենակարևորը ժամանակի խնայողության արդյունքը։ Հերմինե Յավրյան, Արայն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Շարունակում ենք, մայիս ամսվա վերջը նաև ակադեմիական տարվա ավարտն է խորհրդանշում։ Նախորդ երկու օրերին Վանաձորի դպրոցներում վերջին զանգի արարողություններ էին։ Այս կապակցությամբ շնորհավորական ուղերձ է հեղել Վանաձորի քաղաքապետը, ուղերձում մասնավորապես ասվում է. Սիրելի շրջանի ավարտներ, շնորհավորում եմ այս հիանալի, գեղեցիկ և անմոռանալի օրվա արդիվ։ Վերջին զանգն ամենաուրախ և ամենասպասված տոնն է դպրոցականների համար։ Այսօր դպրոցը ձեզ բարի ճանապարհ է մաղթում։ Այսօր դուք հրաժեշտ եք տալիս ձեր սիրելի կրթօջախին, թողնելով այնտեղ անմոռանալի հիշողություններ ու ձեր սիրելի ուսուցիչներին։ Տարիներ անց դուք կարոտով կհիշեք դպրոցը, ուսուցիչներին, դասընկերներին, սակայն ցանկանում եմ, որ դուք այս գեղեցիկ օրը անցկացնեք ջերմ ժպիտներով և դարձնեք տոն, որը ամբողջ կյանքում կհիշեք։ Վերջին զանգն ունի հրաշալի խորհուրդ, ավարտվում է ձեր կյանքի պատանեկան փուլը։ Դպրոցն այսօր ձեզ ճանապարհում է դեպի նոր աշխարհ, դեպի մեծ կյանք։ Մաղթում եմ, որ դպրոցական անհոգությունն ու կենսուրախությունը դառնան կյանքի ձեր ուղեկիցը։ Մտնելով նոր կյանք, յուրաքանչյուրդ գտնում եք ձեր նոր ուղիները, իսկ դպրոցում ստացած գիտելիքներն ու ուսուցիչների խորհուրդները համոզված եղեք, կլինեն ձեր օգնականները։ Սիրելի շրջանավարտներ, եւս մեկ անգամ շնորհավորելով ձեզ դպրոցն ավարտելու արդիվ, մաղթում եմ կանաչ ճանապարհ, հաջողություններ եւ հաղթանակներ կյանքի նոր շրջանում, եւ թող ձեր մեծ կյանք մտնելու այս նշանակալի օրը անմոռանալի դառնա ողջ կյանքի ընթացքում։ Բարի երթ, սիրելի շրջանավարտներ, Վանաձոր համայնքի ղեկավար Սամվել Դարփինյան։ Այժմ մարզական անցուդարձից, Վանաձորում անցկացվեցին ատլետիկայի, իմշամարտի և սամբոյի պատանիների առաջնություններ։ Հաղթողները պարգևատրվեցին շնորհակալագրերով ու մեդալներով։ Առաջնությունների արդյունքների մասին հաջորդիվ։ Համաձայն Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի միջոցառումների պլանի, մայիսի 21-ից 22-ը Վանաձորի քաղաքային մարզադաշտում և ատլետիկայի մարզադպրոցում անցեկացվել ատլետիկայի առաջնություն։ Աղջիկները և տղաները մրցել են 100, 200, 400, 800 և 1500 մետր հերացատք, բարձրացատք մրցաձևերում։ Վանաձորի քաղաքապետարանի կողմից կազմակերպվեց ատլետիկայի բաց առաջնություն պատանիների, որին մասնակցում էին 14 մրցաձևից մարզիկներ։ Մրցումներին ընդհանուր մասնակցում են շուրջ 100 մարզիկներ քաղաքից։ Մրցաձևերում հաղթողները պարգևատրվեցին մեդալներով, համապատասխան պարգևներով, որի հաղթողները հետագայում կմասնակցեն մարզային փուլին։ Քաղաքի առաջնությունը 200 և 400 ձևը գրավել եմ առաջ տեղը։ Պատրաստ ենք մասնակցենք Մալթայում կայանալիք միջազգային մրցումներին և առաջիկայում առաջի շաբաթ-կիրակին Հայաստանի առաջնությանը։ Մրցումները շատ լավ էր, շատ հետաքրքիր, պայքար կար։ Մայիսի 21-ից 22-ը Գագիկ Ղազարյան մարզական ակումբի մարզադահլիճում էլ անցկացվել 2001-2003 թվականներին ծնված կրտսեր տարիքի պատանիների Վանաձոր քաղաքի Սամբո Մշամարտի առաջնություն։ Ըստ քաշային կարգերի հաղթողները և մրցանակակիրները պարգևատրվել են Վանաձորի քաղաքապետարանի կողմից սահմանված պատվոգրերով, մեդալներով։ Հաղթողներ են դարձել Էրիկ Գուրջանյանը 32, Մհեր Օհանյանը 35, Գոր Մանուկյանը 38, Աշոտ Սարուխանյանը 42, Արեն Նիկողոսյանը 46, Արծվի Պողոսյանը 50, Գագիկ Միկիչյանը 55, Գոր Բաբայանը 60, Յուրա Մացակյանը 65, իսկ Դավիթ Մալխասյանը 65-ից ավելի կիլոգրամ քաշային կարգերում։ Շնորհակալագրեր են հանձնվել մրցավարներին և Գագիկ Ղազարյան մարզական ակումբի աշխատակազմին։ Նման մրցումներով են աչքի ընկնում և տարիների ընթացքում մենք կունենանք լավագույն սամբիստներ։ Մոտենում է երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը։ Հունիսի 1-ին ընդառաջ Վանաձորի քաղաքապետարանը նախատեսում է մի շարք միջոցառումներ օրվա հերոսների, փոքրիկների համար։ Սպասվողի մասին հենց հիմա։
երեխաների իրավունքների պաշտպանության օրվան նվիրված Վանաձորի համայն կապետարանի միջոցառումների ցանկն է։ Ժամը 12:00-ից ցուցահանդես կավճանկար, ժամը 15:00-ին նկար, փազլ, խաղեր, դեմքի նկար, ծաղրատուներ, մնջախաղ, ցուպերով ներկայացում, ժամը 13:00 տիկնիկային ներկայացում Երևանի տիկնիկային թատրոնի մասնակցությամբ, ժամը 14:00 տոնական համերգ մասնակցությամբ Լիդուշիկի, Արևիկ Համույթի, Արսեն Գրիգորյանի, Հասմիկ Կարապետյանի, Սասուն Ցիդավթի և Վանաձորի անհատ կատարողների և պարային խմբերի մասնակցությամբ։ Միջոցառման ընթացքում սպասվում են անակնկալներ փոքրիկների համար։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և հետևեք մեր եթերային ընթացքին։ Ցտեսություն։